Ողջույն, սիրելիներս, օրվա խորհուրդն է բոլոր նշանների համար, սեպտեմբերի 8-ի մի քանի ոլորտների համար։ Օրն անցկացրեք ձեր ընտանիքի հետ, արտահայտեք ձեր սերը։ Կանանց համար այսօր հիանալի օր է, ձեր կարիերայում շատ առաջընթացներ կլինեն։ Կհասնեք հաջողության գագաթնակետին։ Եթե որևէ նպատակ ունեք, ապա ջանք ու եռանք դրեք, որպեսզի հասնեք հաջողության։ Հարգելի խոյեր, այսօր ձեր ունակություններն ավելի կուժեղանան։ Ձեր բոլոր ծրագրերը կկարողանաք իրականացնել։ Դուք առանց ջանքերի ձեր վարակիչ հմայքով և ժպիտով ձեզ շրջապատող մարդկանց միշտ երջանկացնում եք և ուրախացնում։ Կլինեք շատ անկաշկանդ և ձեր պահվածքի շնորհիվ շատ արդյունքների կհասնեք։ Ճիշտ ժամանակն է ավարտին հասցնելու անավարտ բոլոր գործերը։ Վարդագույն երանգը ձեզ համար հաջողակ գույն է այսօր։ Եվ ժամը 14:00-ից մինչև 15:00 փորձեք ոչինչ չսկսել և ոչ մի գործարք նույնպես չանել։ Եթե վերջերս միշտ վիճաբանում էիք ձեր սիրելիի հետ, ձեր զուգընկերոջ հետ և ինչ-որ դյուրիմացություններ կային, ապա կփորձեք հաշտվել այսօր։ Մի փոքր երկար խոսեք իրար հետ և ամեն ինչ կհասկանաք։ Եթե չեք կարողանա լեզու գտնել, ապա օգնության կանչեք որևիցե մեկին։ Այն մարդիկ, ովքեր որ միայնակ են, ապա կգտնեք ձեր երկրորդ կեսին։ Եվ եթե նոր եք ուզում շփվել, ապա կարող եք զգալ, որ ամեն ինչ ավելի է մտերմանում և դուք իրար ավելի եք մտերմանում։ Եվ եթե դուք ինքներդ եք ցանկանում մոտենալ դիմացինին և խոսել, շփվել իր հետ, ապա գնացեք և խոսեք։ Կարիերայում եղեք ինքնավստահ և վճռական, դա ձեզ շատ հնարավորություններ կտա, որպեսզի հեշտությամբ դիմակայեք դժվարին իրավիճակներին։ Խնդիրներին դեմ առ դեմ կանգնեք և ամեն հարց կլուծեք։ Պատրաստ եղեք ամենայն դեպս, որպեսզի ամեն հարց այդ օրը լուծեք և իհարկե կավարտեք ձեր բոլոր նախագծերը։ Եվ իհարկե ձեր ուժն ու վստահությունը ձեզ դեռ շատ հեռու կտանեն։ Այսօր աշխատանքին մի փոքր ավելի դրական տրամադրված կլինեք, դրա համար էլ կհասնեք ձեր ցանկացած արդյունքներին։ Ձեր վճռականությունը ձեզ կօգնի հասնել ձեր բոլոր նպատակներին։ Կփորձեք ավելացնել ձեր եկամուտները։ Նաև մի քանի կրեատիվ եղանակներ կհորինեք, որպեսզի ավելի լավացնեք ձեր եկամուտները և իհարկե ավելացնեք։ Ամեն կերպ փորձեք ստրեսից դուրս գալ միայն ծիծաղի միջոցով։ Եվ որքան բարձրացնեք ձեր ուրախության մակարդակը, այնքան ավելի կուժեղացնեք ձեր իմունային համակարգը։ Հարգելի ցուլեր, այսօր շատ մեծ հաճույքով և իհարկե երջանկությամբ կփորձեք բարելավել ձեր իսկ կյանքը։ Լուսնի ազդեցությունը ձեզ դրական էներգիա կտա։ Ձեր հարաբերությունները ձեր սիրելիների հետ կլինեն շատ կայուն։ Մի փոքր հետևեք ձեր ծախսերին, ձեր գումարները նաև փորձեք խնայել։ Եթե ֆինանսական խնդիրներ կա, ապա մի փոքր հանգիստ տարեք այդ իրավիճակը, հանգիստ եղեք, որպեսզի ճիշտ դուրս գաք այդ խնդրից։ Ամենահարմար պահն է կարիերայում նոր և կարևոր գործեր սկսելու համար ժամը 15:30-ից մինչև 17:50։ Եվ իհարկե ձեզ համար հաջողակ գույնն է մուգ կապույտը։ Եթե վերջին շրջաններում որևիցե լարվածություններ կային ձեր հարաբերություններում, ձեր սիրային հարաբերություններում և ընտանեկան կյանքում, ապա այդ հարաբերությունները ի վերջո կլավանան։ Ժամանակ հատկացրեք ձեր զուգընկերոջ հետ հարցեր քննարկելու համար և իհարկե այնպես արեք, որ ձեր իսկ խոսքը լսելի լինի։ Եթե որևիցե մի բան եք ուզում ասեք, ապա ասեք մինչև օրվա ավարտը։ Մասնագիտական ոլորտում բավականին արդյունքների կհասնեք։ Պահպանեք ձեր էներգիայի բարձր մակարդակը և աջակցեք ձեր ընկերությանը հաջողության հասնելու համարձակ նախագծերով։ Եթե դուք զբաղվում եք կառավարման կամ ֆինանսական ծառայությունների ոլորտում, ապա այսօր կստանաք ձեր բոլոր աշխատանքի արդյունքները։ Եվ կարելի ասել, որ դուք ոչ մի սխալ թույլ չեք տա։ Ֆինանսական հարցերում ձեր կողմից որոշակի լուրջ ջանքեր կպահանջվեն ֆինանսական հաջողության հասնելու համար։ Եղեք մի փոքր ինտելեկտուալ։ Եվ հիշեք, որ բիզնեսի պահպանելու բանալին միայն քրտնաջան աշխատանքն է։ Կարող եք նաև մի փոքր հանգստանալ ժամանակ առ ժամանակ, բայց ձեր նվիրվածությունը ձեր աշխատանքին կբերի շատ լավ արդյունքներ։ Փորձեք շատ ժպտալ, դա ձեզ կօգնի ցանկացած դեպրեսիայի դեմ։ Ձեր դրական վերաբերմունքն այսօր լավ կազդի ոչ միայն ձեր,
այլև ձեր շրջապատի մարդկանց վրա եւ իհարկե ձեր առողջության վրա։ Ձեր ուրախությունը վարայքի չէ։ Հարգելի եկվորյակներ, այսօր դուք շատ ջանասիրաբար աշխատեք։ Ձեր աշխատանքում իհարկե եւ արեք այն, ինչը որ ձեզ մոտ շատ լավ է ստացվում եւ կհպարտանաք ձեր իսկ ձեռքբերումներով։ Եվ իհարկե բացի աշխատանքից նաեւ ժամանակ հատկացրեք ձեր ընտանիքին։ Օրվա որոշ մաս հատկացրեք ձեր ընտանիքին եւ իհարկե կլինեք երջանիկ եւ դուք եւ ձեր ընտանիքի անդամները։ Փորձեք ներդաշնակություն եւ հավասարակշռություն գտնել ձեր աշխատանքի եւ ձեր ընտանիքի միջեւ։ Եվ ժամանակի ընթացքում կտեսնեք, որ երկուսն էլ ծաղկում են։ Այսօրվա ձեզ համար ամենաբարենպաստ ժամերը դա 15:00-ից մինչև 17:00-ն են։ Եթե ունեք որևէ աշխատանք կամ ընտանեկան խնդիր, որը պետք է լուծեք, այդ ժամանակը ձեզ համար կլինի կատարյալ։ Եվ իհարկե կարող եք ձեզ մոտ պահել վարդագույն երանգը, թեկուզ եթե որևիցե հագուստ հագնեք, ապա ֆինանսական բարեհաջողություններ կունենաք։ Ովքեր որ միայնակ են, ապա կարող եք սեր գտնել ամենաանսպասելի վայրում։ Նաև ձեզ կարող է ծանոթացնել ձեր վաղեմի ընկերը։ Ովքեր որ շփվում են, ապա դուք կզգաք, որ ձեր հարաբերությունները առաջ են գնում։ Դուք կզգաք, թե որքան համատեղելի եք միմյանց հետ, որքան եք ճիշտ հասկանում միմյանց։ Կարիերայի հետ կապված ձեր ձեռքբերումները ձեզ կարող են ստիպել նորից կրկին որևիցե ռիսկի դիմել։ Եվ կդիմակայեք բոլոր ցանկացած փոքր խոչընդոտներին։ Ձեր վստահությունը կօգնի ձեզ շարունակել ձեր աշխատանքը, չնայած որոշ անհաջողություններին։ Եթե անգամ գոյություն ունեն փոքր անհաջողություններ, ապա դա միայն ձեզ տրվում է, որպեսզի դուք սովորեք։ Դա փորձ է ձեզ համար։ Եթե որևէ խոչընդոտ ձեզ համար հաղթահարելը մի փոքր դժվար է, ապա փոփոխեք դա դրանք հաղթահարելու համար։ Դուք բավականին շատ հաջողություններ կունենաք ձեր գործունեության ոլորտում, եթե դուք զբաղվում եք բիզնեսով կամ թեկուզ աշխատում եք որևիցե մի տեղ։ Օգտագործեք ձեր մասնագիտական ուժը, որպեսզի հասնեք եւ բարձրանաք այն, ինչին որ դուք ձգտում եք, հասնեք այն ձեր նպատակներին։ Ձեր բոլոր հմտությունները նվիրեք մեկ գործին, մեկ ոլորտին, այն ինչը որ ձեզ համար հետաքրքիր է, եւ դա ձեզ համար դարձեք հենց առաջին տեղում, եւ զբաղվեք միայն դրանով։ Եթե դուք շարունակեք այդպես ջանասիրաբար աշխատել ձեր պրոֆեսիոնալ ոլորտում, ապա վստահ եղեք, որ ժամանակի ընթացքում շատ լուրջ ձեռքբերումներ կունենաք ֆինանսական ոլորտում։ Նաեւ կարող են ձեզ բարձրացնել ձեր պաշտոնը, նաեւ առաջխաղացումներ, եւ իհարկե կարող եք բոնուսներ ստանալ։ Ձեր առողջական վիճակը շատ ժամանակ կախված է հենց ձեր ուժից, հաստատակամ լինելուց։ Եթե դուք այդպիսին եք, ապա ձեզ սպասվում է շատ լավ առողջություն, քանի որ այն ավելի մեծ ազդեցություն ունի ձեր կյանքի վրա, քան դուք կարծում եք։ Հարգելի խեցգետիններ, այսօր դուք շատ մոտիվացիա կունենաք, շատ ներշնչանք, որպեսզի հասնեք ձեր ցանկացած երազանքներին եւ դրանք իրականացնելու համար։ Շատ ժամանակ այդ երազանքներն ու ձեր ցանկությունները շատերի համար թվում է, որ անհասանելի են, անհնար է դրան հասնելը։ Գնացեք դեպի դա եւ թույլ մի տվեք, որ ուրիշները ազդեն ձեզ վրա։ Դիտարկեք եւ հաշվարկեք բոլոր չնախատեսված դեպքերը եւ նաեւ ստեղծեք որևիցե ծրագիր դրանք օգտագործելու, դրանք գործելու համար։ Դուք ձեր վճռականությամբ կգնաք առաջ եւ հետեւում կմնան այն մարդիկ, ովքեր որ ձեզ ետ էին պահում։ Եվ իրենք արդեն ստիպված կլինեն շարժվել դեպի ձեզ, գալ ձեր ետևից։ Շատ կարևոր գործերը կատարեք եւ ավարտեք մինչեւ 15:00։ Եվ իհարկե կարող եք ձեր վրա կրել կարմիր երանգ կամ ինչ որ մի դետալ պահել ձեզ մոտ այդ երանգի։ Այսօր ձեր զուգընկերոջ հետ կարող եք նստել եւ վերհիշել ձեր հարաբերությունների առաջին օրերը, ձեր հանդիպումը, թե ամեն ինչ ինչպես նոր էր եւ շատ հետաքրքիր։ Ձեր հարաբերությունները նորմալ են, հաճելի են ձեզ, բայց դուք պահիտակ եւ հետադարձ հայացք կարող եք գցել այն սիրո, այն սկզբի, այն վաղ զգացումները եւ ջերմությամբ կհիշեք այդ ամեն ինչը։ Նաեւ մի մոռացեք պահպանել հենց եւ գնահատել այն կայուն վիճակը, որը որ հիմա դուք ունեք, որը որ առաջացել է այդ ձեր երկարաժամկետ հարաբերություններից։ Կարիերայի հետ կապված ձեր դրական վերաբերմունքը եւ իհարկե ձեր հիանալի հմտությունները ձեզ կարող են նոր բարձունքների հասցնել։
Եվ դա կօգնի ձեզ հասնել ձեր երկարաժամկետ նպատակներին։ Եվ իհարկե ժամանակի ընթացքում կարող է դա լինել շատ մեծ դրամական պարգևներ։ Դուք կարողանում եք ամեն ինչ կազմակերպել այնպես, ինչպես որ ձեր տնորենն է ուզում։ Փորձեք նաև փոխել, նոր գաղափարներ մտցնել ձեր աշխատանքի մեջ, ձեր կարիերայի մեջ, եւ դրանք ձեզ կբարձրացնեն, եւ դա արդեն կարող եք հասնել ձեր ցանկացած մակարդակի։ Ովքեր զբաղվում են ճարտարապետությամբ կամ դիզայնով, ապա ձեզ համար հիանալի կլինի։ Նաև եթե ընտրեք այդ մասնագիտությունները եւ սովորեք, ապա ձեզ համար հիանալի կլինի ապագայում։ Եվ եթե դուք այսօր ունեք հարցազրույց, ապա այն հաջող կանցնի։ Ովքեր որ այդ ոլորտում են աշխատում, կզգաք, որ ձեր եկամուտը աճում է, բարձրանում է, քանի որ ձեր աշխատանքը ավելի շատ կգնահատեն եւ նաեւ կնկատեն։ Դուք կունենաք ավելի ու ավելի շատ նախագծեր, եւ պետք է առավելագույնս օգտագործեք այս արդյունավետ շրջանը, որպեսզի առաջ գնաք։ Եղեք լավատես, միայն լավատեսությունն է, որ ձեզ կպահի միշտ առողջ, ամենակարևորը։ Եվ դա ամենամեծ հարցակումն է մշտական հիվանդության դեմ, ովքեր որ ունեն նման հիվանդություններ։ Հարգելի առյուծներ, այսօր շատ եռանդուն կլինեք, թե մտքով, թե մարմնով բավականին ակտիվ կլինեք։ Դուք ինքնավստահ կգնաք, որպեսզի հաղթեք, ձեր ճանապարհին ամեն ինչ հաղթեք, եւ ցանկացած մարտահրավեր կարող եք հաղթել։ Կլինեք ուժեղ, կատաղի եւ իհարկե համարձակ։ Նաև եղեք շատ լավատես։ Կատարյալ օր է ձեզ համար առաջ գնալու եւ լուծելու այն բարդ հարցերը, որոնք այսքան ժամանակ հետաձգում էիք։ Այսօրվա ձեր ամենահաջողակ ժամը դա առավոտյան ժամը 10-ից մինչև 11-ն է։ Եվ իհարկե կարող եք գրել ձեզ վրա որևիցե վարդագույն իր կամ հագուստ նաև։ Սիրո հետ կապված ամեն ինչ հաջողությամբ կավարտվի, այդպես կարող եմ նաև ասել։ Եվ դուք կարող եք հանդիպել այնպիսի մեկին, ում իսկապես կզգաք, որ շատ է հետաքրքրված իրանով, եւ դուք հենց գտել եք իրան։ Եվ իհարկե ձեր ծնողները եւս դեմ չեն լինի, որպեսզի տվյալ անձնավորությունը մտնի ձեր ընտանիք։ Եվ ցանկացած հարց կքննարկվի շատ բարենպաստ պայմաններում։ Այսօր ձեր աշխատանքի նկատմամբ ձեր ինքնավստահությունը թույլ կտա հաղթահարել ձեր ճանապարհի բոլոր խոչընդոտները։ Միակ բանը, որ անհրաժեշտ է ձեզանից, դա պետք է լինեք ավելի դրական եւ հաստատակամ։ Ֆինանսական առումով կարող եմ ասել, որ շատ հարմարվող եք, եւ ի դեպ հենց կշահեք այդ հարցերում, եթե դուք լինեք շատ հարմարվող։ Դա ձեզ ֆինանսական պարգևներ կբերի ձեր աշխատանքում, եւ նաեւ կարող է ճանաչում ձեր կբերեք ձեր այդ գործունեության ընթացքում, ճանապարհին։ Ձեր եկամուտները կարող են մի փոքր բարձրանալ, եւ նաեւ ֆինանսական բոնուսներ կարող եք ունենալ։ Աշխատավայրում արեք ամենաառավելագույնը եւ կտեսնեք, թե ինչ արդյունքների կհասնեք ֆինանսական առումով։ Այսօր պահպանեք ձեր առողջությունը, եթե հանկարծ այնպես կստացվի, որ այդ ինչ-որ խոչընդոտներ եթե հայտնվեն եւ դուք դրանց ավելի ագրեսիվորեն եւ էմոցիոնալ վերաբերվեք, ապա մի փոքր ավելի լավ է դուք դրական լինեք, ամեն ինչին դրական վերաբերմունք ունեցեք, որպեսզի պահպանեք ձեր առողջական վիճակը։ Որքան լինեք ավելի շատ դրական, այնքան կնկատեք, որ ձեր առողջությունը, առողջական վիճակը ծաղկում է, եւ կհասկանաք, որ ամբողջ այդ կյանքի նկատմամբ կփոխվեք դեպի լավը, ձեր միտքը կփոխվի դեպի լավը, եւ իհարկե պահպանեք ձեր սննդակարգը։ Հարգելի կույսեր, առաջ գնացեք եւ ձեռք բերեք նոր հմտություններ, նոր գիտելիքներ ձեր տրամադրությունը բարձրացնելու եւ ձեր մեջ վստահություն առաջացնելու համար։ Այդ դեպքում կբարձրացնեք ձեր ինտելեկտը եւ դրանով դրական արդյունքներ կստանաք, ավելի որպես նոր մասնագետ։ Այսօր ձեզ համար ամենահաջողակ գույնը դա մանուշակագույնն է, կարող եք եւ կրել որևիցե մի դետալ ձեզ վրա կամ ձեր պայուսակում, թե կոս մի փոքր դետալ, եւ իհարկե կարող եք հագնել։ Եվ իհարկե ձեզ մոտ ամենա բարենպաստ ժամանակահատվածը, որովհետև գործեր պլանավորելու եւ անելու համար, դա ժամը 16:00-ից մինչեւ 18:00-ն է։ Այսօր կարող եք ցանկանալ ճամփորդել։ Ճամփորդեք ձեր սիրելիի հետ։ Երկուսով վայելեք ձեր կյանքը։ Թողեք ձեր բոլոր անհանգստությունները մի կողմ եւ գնացեք
տեսարժան վայրեր տեսնելու կամ հանգստացեք, մի խոսքով։ Դա ձեզ ավելի կմտերմացնի իրար եւ նաեւ հետագայում արդեն կունենաք շատ լավ հիշողություններ։ Ձեր այդ ապրած եւ կյանքով, մի խոսքով։ Կարիերայի հետ կապված ձեր հաղորդակցման հմտությունները, ինքնավստահությունը եւ հաճելի անհատականությունը կօգնեն ձեզ, քանի որ դուք հնարավորություն կունենաք դրսեւորել ձեր հմտությունները ձեր աշխատավայրում։ Այնուամենայնիվ դուք պետք է շատ աշխատեք, ոչ միայն ինքներդ ձեզ ապացուցելու, այլև ձեր նպատակներին հասնելու համար։ Ինչ որ նոր բան մտցրեք ձեր աշխատանքում, ձեր մասնագիտական կյանքում եւ ձեր տնօրինությանը դա շատ դուր կգա։ Եթե այսօր ինչ որ հարցում, ֆինանսական հարցում իհարկե, ռիսկի դիմեք, ապա ֆինանսական հաջողություններ կունենաք։ Ովքեր որ զբաղվում են զբոսաշրջությամբ, այդ ոլորտով, ապա ֆինանսական օգուտներ կունենաք։ Օգտվեք այսօր ձեր ճանապարհին հայտնված ցանկացած հնարավորություններից։ Եվ եթե ռիսկի դիմեք, ապա կունենաք շատ մեծ եկամուտներ։ Միայն խուսափեք դեպրեսիաներից, որպեսզի առողջությունը պահպանեք։ Ձեր մտքերը միշտ պահպանեք դրական եւ եղեք լավատես։ Ստրեսներն ու դեպրեսիաները միայն հոգեկան լարվածություն կբերեն, զրկելով ձեզ ավելի լավ կյանքից։ Հոգնածությունից ազատվելու համար կարող եք մարմինը մերսման գնալ, որպեսզի ձեր մարմինը մերսեն եւ իհարկե, ովքեր որ սիրում են ֆիթնես, ապա ձեզ համար հիանալի կլինի։ Կպահպանեք ձեր առողջությունը։ Հարգելի կշերտներ, այսօր մի փոքր ոգեշնչված կլինեք։ Ձեր ինտուիցիան եւ երևակայությունները սահմաններ չեն ունենա։ Ազատություն թույլ տվեք իրենց։ Նաեւ հանգստացեք, որպեսզի ավելի ճիշտ որոշումներ կայացնեք հետագայի համար։ Եվ թե որ ուղին է ճիշտ ձեզ համար, որպեսզի գնաք դեպի դա։ Եթե արկա կլինի որևիցե իրավիճակ, ապա այդքան շատ մի մտածեք։ Ամբողջ օրվա ընթացքում մի մտածեք միայն այդ իրադարձության համար։ Դա կարող է մի փոքր անհանգստություն տալ ձեզ։ Ավելի հանգիստ նայեք եւ քիչ մտածեք այդ իրավիճակի մասին։ Այսօր կարմիր գույնը ձեզ համար ամենաերջանիկ գույնն է կարող եւ կրել ձեզ վրա եւ պահել որևիցե մի դետալ ձեզ մոտ։ Եվ իհարկե հաջողակ ժամանակահատվածն է ձեզ համար՝ ժամը 12:00-ից մինչեւ 14:30-ը։ Ձեր տանը վերջապես տիրում է խաղաղություն եւ ներդաշնակություն։ Վեճերն ավարտվել են։ Եվ հիմա արդեն գոյություն ունի շատ սեր եւ ջերմություն։ Դա անգամ կարող են նկատել ձեր շրջապատի մարդիկ։ Այսօր ավելի ամուր կլինի ձեր եւ ձեր կապը ձեր զուգընկերոջ հետ եւ իհարկե ձեր եւ ձեր երեխաների միջեւ։ Ովքեր որ նոր են շփվում, ապա ձեր սիրավեպը շատ հագեցած կլինի եւ առաջ կգնա։ Կարիերայի հետ կապված ձեր դրական մտածողությունը եւ իհարկե նվիրվածությունը կբերեն իրենց արժանի հաջողությունը։ Ձեր նորացված եւ լավատես վերաբերմունքը գրասենյակում բարենպաստ տպավորություններ կթողնեն ձեր տնօրենի վրա։ Եվ նա միգուցե ձեզ բոնուսներ տա, պարգևավճարներ։ Այսօր կարող է մի փոքր ֆինանսապես ճնշվեք, բայց մի հիասթափվեք եւ պահպանեք ձեզ, պահեք ձեր հավասարակշռությունը։ Միայն լավ նորությունն այն է, որ թեկուզ այդ ճնշված իրավիճակում դուք կարող եք հաջողությամբ հասնել ձեր ցանկացած արդյունքների։ Սահմանեք ձեր նպատակների, ինչպես որ ասում են, թիրախավորեք դա, ինչ եք ուզում, եւ կազմեք որոշ սխեմա, ինչ որ ծրագիր դրանք հասնելու համար, ինչ որ պլան մշակեք։ Ովքեր որ այսօր պետք է ելույթ ունենան եւ ինչքան էլ որ ձեզ վրա ճնշում է գործադրվում, միևնույնն է, դուք կհաղթահարեք այդ ամենը եւ լավ կանցնի։ Այսօր կարող է մի փոքր անորոշ վախեր ունենաք եւ անհանգստություն, որոնել որ կարող է ձեր առողջության վրա ազդել։ Մի վախեցեք ինչ որ անհայտ պատճառներով։ Մտածեք հստակ եւ գործեք։ Ոչ թե կենտրոնացեք մի բանի վրա, որը ընդհանրապես չկա։ Ձեր միտքը ավելի հանգիստ պահեք։ Հարգելի կարիչներ, այսօր կարող է մի փոքր անհանգիստ լինեք եւ չցանկանաք կենտրոնանալ ձեր իսկ պարտականությունների վրա։ Ավելի շատ կարող եք ցանկանալ օրն անցկացնել, ժամանակ անցկացնել ձեր մտերիմների հետ։ Ճիշտ է, լավ է, որ ժամանակ առ ժամանակ ընդմիջումներ տաք, բայց պետք է հիշեք, որ ամենակարևորը, եթե դուք այդ ուրախությունը ավարտեք, ապա պետք է անպայման վերադառնաք ձեր կարևոր գործերին։ Պետք է աչքաթող չանեք։
Օրվա երջանիկ գույնը ձեզ համար կանաչն է։ Կարող եք մի բան կրել ձեզ վրա։ Եվ իհարկե ամենահաջող ժամանակն է ժամը 15:00-ից մինչև 17:30 րոպեն։ Սիրային հարցերում ձեր սիրավեպը կվերսկսվի, երբ ձեր զուգընկերը հասկանա, որ դուք փոխել եք ձեր սեփական հայացքը կյանքի նկատմամբ։ Պետք է փոխեք ձեր հին սովորությունները, ձեր հին նախկին այնինչ, որ դուք անում էիք առօրյայում, և ամեն ինչ պետք է սկսեք նորից։ Եթե փոխեք ձեր մեջ այդ ամեն ինչը, ապա ձեր զուգընկերոջը դա շատ դուր կգա։ Եվ երկուսիդ համար դա առաջ կտանի դեպի նոր էտապ։ Եվ իհարկե կվայելեք այդ դրական զգացումները, որոնք որ տեղի կունենան ձեր հարաբերություններում։ Որոշ կարիչների կարող են հրավեր կանել աշխատանքը շարունակել օտար երկրներում։ Կստանաք այդ հնարավորությունը։ Աշխատանքի այդ փոփոխությունը ձեզ թույլ կտա, որպեսզի մասնագիտական հաջողություն ունենաք։ Որպեսզի կարողանաք հասնել ձեր նպատակներին, փորձեք մեծացնել ձեր կարողությունները, ձեր մասնագիտական կարողությունները։ Միայն շատ կենտրոնացեք ձեր մասնագիտականի վրա։ Մի փոքր կարող է ֆինանսական ճնշումներ ունենաք, մի փոքր կարող է ֆինանսը չի բավականացնում։ Նպատակներ դրեք ձեր առջև և գնացեք միայն դա։ Այսօր կարող է մի փոքր դեպրեսիվ լինեք։ Փոխեք ձեր օրը։ Արեք այնպիսի բաներ, ինչը որ ձեզ դուր է գալիս։ Գիրք կարդալ, ինչ որ ընկերոջ հետ զրուցել, կամ պարզապես տնից դուրս եկեք, որպեսզի այդ տխրությունն անցնի ձեր միջից։ Հարգելի աղեղնավորներ, այսօր ձեր շրջապատը մի տեսակ շատ հանգիստ կլինի և խաղաղ։ Նաև այդպիսի հանգիստ մթնոլորտ կլինի ձեր իսկ ընտանիքում։ Դուք և ձեր ընտանիքի անդամները ոչ մի խնդրի առաջ չեք կանգնի։ Եթե ձեր աշխատանքը կամ ձեր աշխատավայրում այդքան էլ լավ չի, դուք ձեզ լավ չեք զգում, ապա ձեր ընտանիքը ձեզ կօգնի հաղթահարել այդ անհանգստությունները։ Փոխանցեք ձեր սերը որքան հնարավոր է շատ ձեր ընտանիքի անդամներին։ Ցույց տվեք, թե որքան կարևոր են իրենք ձեզ համար։ Առավոտյան ժամը 11-ից մինչև 12-ը ընկած ժամանակահատվածը ձեզ համար շատ հաջողակ է, որպեսզի որևիցե աշխատանք կկատարեք և ավարտեք։ Եվ իհարկե ձեզ բարենպաստ գույնը սպիտակ երանգն է, կարող եք և կրել ձեզ վրա, և պահել որևիցե մի բան ձեզ մոտ։ Ովքեր որ միայնակ են, ապա այսօր կատարյալ է ձեզ համար։ Շատերը ձեզ կնկատեն, կտեսնեն։ Փայլեք։ Եվ ֆիզիկապես, և անհատականության առումով փայլեք, որքան հնարավոր է շատ։ Եվ իհարկե մյուսներն էլ կցանկանան վայելել ձեր փայլը։ Մի վախեցեք ինքներդ ձեզ դրսևորել այսօր։ Այսօր աշխատանքի վայրում հնարավոր է մի փոքր ճնշում լինի, բայց ձեր անսպառ էներգիան ձեզ հնարավորություն կտա դիմանալ բոլոր այդ ճնշումներին։ Դուք այսօր սովորականից ավելի շատ կդիմակայեք ցանկացած ճնշման։ Չեք ունենա ավելորդ լարվածություն, անհանգստություն և հաջողությամբ կավարտեք ձեր բոլոր գործերը։ Նաև հնարավորություն կունենաք ցուցադրելու ձեր բոլոր տաղանդները։ Նաև օգտագործեք ձեր ստեղծագործական ունակությունները ձեր ֆինանսական միջոցներն ավելացնելու համար։ Այսօր կարող է մի փոքր լարվածություն լինի ձեր առողջական վիճակի համար, եմ ասում։ Կյանքը երբեմն կարող է չափազանց դժվար լինել և կարող է հենց այսօր այդ օրերից մեկը լինել նաև։ Դուք մի շեշտը մի դրեք դրա վրա ընդհանրապես, և ավելի լավ կլինի անհանգստանալու փոխարեն ժամանակ հատկացնեք ձեր հոբիներին և զբաղվեք դրանով։ Հարգելի այդյոխջուրներ, կարծես թե ինչ-որ լարվածություններ է եղել ձեզ մոտ, ինչ-որ անհարմարություններ է եղել, որից որ դուք ճնշվել եք, լարվել եք, կարելի ասել բոլոր ոլորտների մասին է դա խոսքը։ Հանգստացեք և այդ ամեն ինչը կանցնի։ Ավելի լավ է դուք մի հատ լավ հանգիստ ընթրիք կազմակերպեք ձեր ընտանիքի հետ և օգտագործեք այդ հնարավորությունները նաև ամրապնդելու ձեր կապերը ձեր ընտանիքի անդամների հետ։ Այսօրվա ձեր հաջողակ երանգը դա շականագագույնն է։ Կարող եք և հագնել որևիցե մի բան և կրեք ձեր վրա ինչ-որ մի դետալ։ Եվ իհարկե բարենպաստ ժամանակն է 17:00-ից մինչև 20:00։ Շատերը այսօր կզգան իրենց զուգընկերոջ ջերմությունը։ Եվ ովքեր որ միայնակ են այսօր, կզգան թե ինչ է սերը։ Հավանաբար դուք այսօր կսիրահարվեք, վայելեք դա։ Եվ ովքեր որ արդեն միասին երկար են ապրում, ապա մի տեսակ կզգաք
Կզգաք այդ ուրախությունը, այդ պահերը, որ ինչքան երկար ժամանակ եք միասին։ Կարիերայի հետ կապված այսօր կարող եք ինչ-որ մի բան ներկայացնել, պրեզենտացիա որպես։ Եվ դա արդյունավետ կլինի։ Եվ մի հիասթափեք, եթե նույնիսկ ոչ ոք ձեզ չի նկատում։ Ժամանակի ընթացքում կգնահատեն ձեր աշխատանքը, նաև ձեր տնօրինությունը։ Եթե դուք աշխատում եք տեխնիկական ոլորտում, ապա ձեր կարիերան այսօր ավելի կզգաք, որ կզարգանա, կփոխվի, կաճի։ Դուք ինքներդ կզգաք, որ այդ ամենը ընթանում է ձեր ուզածով և հեշտությամբ արդեն կհասնեք ձեր նպատակներին։ Ֆինանսական առումով այսօր կարող է գովասանքի խոսքեր լսեն և իհարկե ֆինանսական բոնուսներ կամ կգրանցեն, որպեսզի ամսվա վերջ ստանաք կամ արդեն իսկ կտան ձեզ։ Եթե իհարկե դուք լուծեք այնպիսի խնդիրներ, որոնք որ մի փոքր ավելի շուտ կլինեն, այսինքն ավելի շուտ կավարտեք և կլուծեք այդ խնդիրները։ Եվ ձեր քրտնաջան աշխատանքը իհարկե կպարգևատրվի և շատերին նաև պաշտոններ կարող են առաջարկել։ Եվ որոշ ժամանակ, համենայն դեպս այսօր և վաղը, հնարավոր են, որ այդքան դրամական եկամուտներ չունենաք։ Նաև կարող է մի փոքր անհանգիստ լինեք, հանգստացեք և հանգիստ մտածեք, թե ինչու եք շփոթված և ինչն է ձեզ այդքան անհանգստացնում։ Եվ փորձեք լուծումը գտնել դրա համար, որպեսզի դա չազդի ձեր առողջության վրա։ Հարգելի ջրհոսներ, թույլ մի տվեք, որ որևիցե մի բան կամ որևիցե մեկը փչացնի ձեր տրամադրությունը։ Ձեր շրջապատում կարող են լինել շատ մարդիկ, ովքեր կարող են փորձել նյարդայնացնել ձեզ, բայց պետք է դուք թույլ չտաք, որպեսզի իրենք ներխուժեն ձեր ուրախ կյանք, ուրախ տարածք։ Հրաժարվեք ներգրավել ձեզ չվերաբերվող ցանկացած գործի մեջ։ Ժամը 14:00-ից մինչև 16:00 ձեզ համար համարվում է բարենպաստ և հաջողակ ժամանակը։ Եվ իհարկե կարող եք կրել ձեզ վրա մանուշակագույն երանգը կամ հագնեք կամ որևիցե մի դետալ պահեք ձեզ մոտ։ Սիրային հարաբերություններում այսօր կարող եք մտածել, որոշել, արդյոք այդ ձեր զուգընկերը հարմար է ձեզ, ձեզ համար է թե ոչ։ Եվ եթե հասկանաք, որ նա միակն է ձեզ համար, ապա դուք պատրաստեք իր հետ երկարաժամկետ հարաբերությունների մեջ մտնել։ Եվ նաև այսօրը շատ ճիշտ ժամանակն է, որպեսզի ձեր հարաբերությունները նոր շրջան տեղափոխեք։ Կարիերայում ձեր լավ հաղորդակցման հմտությունները, հաճելի անհատականությունը և ցանկացած տեսակի իրավիճակները հեշտությամբ կարգավորելու ունակությունը պարգևներ կբերեն ձեր աշխատավայրում։ Եվ իհարկե դա ձեզ կմոտիվացնի, որպեսզի ավելի բարձր նպատակների գնաք և հասնեք։ Դա նաև տպավորություն կթողնի ձեր տնօրինության վրա։ Նաև ձեր գործընկերները կարող են ավելի դրական արձագանքել ձեր այդ հմտություններին և այն, ինչ որ դուք կկատարեք այդ օրը։ Այսօր շատ դինամիկ կլինեք, շատ աշխույժ կլինեք ձեր ֆինանսական նպատակներին հասնելու համար։ Ավելի շատ կաշխատեք, որպեսզի գումար ունենաք ավելի շատ։ Նաև կարող է հարկավոր լինել որոշ կոշտ միջոցներ ձեռնարկել և մեծ քրտնաջան աշխատանք կարող է պահանջվել հաջողության հասնելու համար։ Պետք է գիտակցել, որ դրական մտածողությունը մեծ ուժ ունի։ Քանի որ եթե մտածեք անարդյունավետ, ապա դա կարող է վտանգել ֆինանսական նպատակներին հասնելու ձեր հնարավորությունները։ Առողջության հետ կապված այսօր ձեր հոգեվիճակը շատ հանգիստ է։ Շատ ամեն ինչին հանգիստ կվերաբերվեք։ Հարգելի ձկներ, այսօր կարող է ինչ-որ մեկը ձեզ հիասթափեցնել։ Հնարավոր է, որ ավելի վաղ ինչ-որ խոստում էին տվել և չէին էլ մտադրվել դա կատարելու համար։ Ձեր մասնագիտական առումով ձեր նախագծերը կարող են մի փոքր կանգ առնել, բայց ժամանակավորապես թույլ մի տվեք, որ դա խանգարի ձեզ։ Դա անպայման կանցնի։ Մի կողմ թողեք ստրեսը և վայելեք ձեր կյանքը ձեր սիրելիների հետ միասին։ Հաջողության համար կարող եք հագնել կամ կրել ձեր վրա նարնջագույն երանգը։ Եվ առավոտյան ժամը 9-ից մինչև 10:40 րոպեն ձեզ համար համարվում է հաջողակ, կարող եք որևիցե մի գործունեություն անել։ Սիրային առումով այսօր ձեր սիրելին մի փոքր կզարմացնի ձեզ իր հետաքրքիր և փոքր կարող է լինել այն ժամանակ, երբ որ դուք երկուսով ավելի շատ ջանքեր եք գործադրել, որպեսզի ձեր հարաբերությունները բարելավեք։ Դրանից հետո արդեն ինքը ավելի ազատ կպահի իրեն։ Դուք էլ փոխադարձ վերաբերմունքը այդպես արեք, որպեսզի դա կօգնի ձեզ ձեր հարաբերությունների առաջխաղացմանը և ծաղկմանը։ Ինչ-որ հատուկ բան պլանավորեք ձեր սիրելիի համար, ինչ-որ անակնկալ մի բան,
Ձեր աշխատանքի վայրում մի փոքր բոլորից ավելի շատ արագաշարժ կլինեք այսօր։ Ամեն ինչը ավելի շատ արագ կանեք եւ ձեր մրցակիցները անգամ կզարմանան։ Օգտագործեք ձեր բոլոր հմտությունները այսօր գրասենյակում։ Ձեր նաեւ գործընկերների եւ տնօրենի վրա բարենպաստ տպավորություն թողնելու համար։ Եթե դուք կտեսնեք, որ բոլոր հանգամանքները ցանկացած իրավիճակում կշրջվեն ձեր օգտին։ Ֆինանսական առումով դուք պետք է պլանավորեք որոշ ռազմավարություններ արդյունքներ ստանալու համար։ Եղեք մի փոքր համառ եւ որպեսզի հասնեք ձեր նպատակներին։ Պահպանեք ձեր էներգիայի մակարդակը ավելի ինչքան հնարավոր է բարձր հաջողության հասնելու համար։ Բարդ խնդիրներ լուծելու ձեր կարողությունը կզարգացնի ձեր ֆինանսական հնարավորությունները։ Շարունակեք քրտնաջան աշխատել եւ մի փոքրել համբերատար եղեք։ Այսօր նաեւ առողջության հետ կապված մի փոքր աշխատանքը հավասարացրեք նվազագույնի, որպեսզի խուսափեք ստրեսներից։ Ավելորդ ստրեսը թուլացնում է ձեր իմունային համակարգը։ Եթե սիրում եք յոգա եւ մեդիտացիա, այսօր կարող եք զբաղվել դրանով։ Այսքանը։ Ձեզ բոլորիդ մաղթում եմ լավ օր։